Բայց բոլորին ձեր հետ եմ ռոբտոխ աղայն ալիքը։ Այսօր ուզում եմ ցույց տալ իմ Free Fire-ի account-ը, բայց ուրիշ account-ա, իմ իրական account-ը Facebook-ով պիտի բացեմ։ Ահա, տեն 1 sim personage-ն է հեսա։ Ստե իս վաստոշնի մերֆիխնի խաղում։ Ահա, տեսեք ես ջեքպոտ շահել եմ այս բանը, զինքը։ Իմ պերսոնաժը հիմա Ֆորդնա։ Հիմա մտնում եմ սկլա, դուք տինեն գիշկա։ Պտանք սկլա։ Գլխարկներից ունեմ ես ծնենզյան, մեկ է մի հատ աղջկա գլխարկում եմ։ Ակնոշներից, մասկիքից։ Մասկիք ունեմ ես երկուսը, այսի ու այսի, բայց ես դրել եմ առաջին մասկին։ Շորերից այսքան ունեմ, որտեղ շատ ջեքպոտ չեմ սիրում ֆրցնել։ Այսքան բան ունենք, շորեր ունենք, կմտնենք շորտեր, այն նուսելին, ոչ մի նայդ եթե դուք եք աղջիկը, մեկ է այ էս։ Կոշիկները, կոշիկները նայեք, 3 հատ ունեմ, ես այդ զադանիքից, մի հատ էլի այդ զադանիքից, մեկն է անվճար այն տորթի գլխարկի հետ, համուրացա գլխարկները, չէ, ասել եմ։ Սին բաները, էդի, ցույց տվեցի, մեկ եք մտնենք մետ կալեքսիա, կալեքսիա ֆոնը էսիա, ավատարը, Ֆորդինը, Սոֆիայինը, ու այդ բաներից էլի զադանիքից, պայուսակ մենակ ես, լուտբոքսի իմ էսիա, իս յաշիկովը, պարաշուտ էսիա, անը նեբոյա, դոսկիքից այսի։ Եթե սիրունա այս դա բանը, դասկեն դրեք լայք։ Առուժի, ինչպես ասեցի, արդեն մենք շահել ենք եմ 4A1-ի բանը, այսը։ Մեկ է այսի մենք, G18-ից այս բանում ունենք, M60-ից է, ոսկի գույնով, էլի անիմերվի է բան, զենք ունենք, տրանսպորտ չկա, էմոցիներից ոչ մի բան էլ չունեմ, նայ մենք սերենք, իսի դե թազա բացված է, դրա համար չունենք, այսքանը որել է մի շաբաթ չէ, ինչ լավ սայթ եմ ձեռք բերել, մնացել է 2 օր, որ մի շաբաթ լինի այս ակաունտի և ստանա մաքսիմը։ Ենը փողերը, ունենք 3371 կոպեկ 0 կրիստալ, դրա համար ես որոշվում եմ հիմա ջեքպոտ ֆրցնենք, դնենք ինչ ալնելու։ Սա կմտնեմ, զալատու ջեքպոտ, լավ ֆիեստա, խնդրում ենք որ լավ բան տա, ֆրցնում ենք ջեքպոտ, ու չէ, ինչ ա տալի, գլխարկ, ստզծ, կեպկա սալդատա, ոչինչ է տիլա մեր համար լավ, հելում ենք, ժողովուրդ ջան, հիմա ես մի հատ կմտնեմ իմ ակաունտ, ասենց ասեմ, եթե ուզում եք լի ակաունտ, Free Fire ակաունտ մասերքու, դրում եք լայքեր, Ֆորդին, ես ավակելա ընդհանուր 2 լայք, իմ պալուչեներից, պաշտոն է բրոնզամ եք, ուհետև լևել է 7-ա, պրոֆիլ,
Ես խաղում 23 հատ գեյմ եմ խաղացել, 4 հատ top 1, 62 հատ kill։ Իսկ դուո ատրիադա, այսինքն խաղացել եմ 2 հատ match ու ատրիադում 3 kill եմ արել։ Իսկ դուրը match է, top 2-ս եմ ընկել, էսա 2 մետր տես վազել եմ, top 8, այդքան բաներ կա էլի։ Վերադառնանք ստեղ, հիշեցնեմ, որ դուք գտնում եք ռոպտո ալիքում, ես խնդրում եմ հավաքել գունայց 5-10 լայք։ Ժողովուրդ ջան, մի հատ բան ասեմ, մտնեմ որտեղ, այս եսա ցույց կտամ, այս ակաունտը, որ կա ռոպտո 555 խտ, դա էլի այս իմ ակաունտն է, հատկապես ես ունեմ Անտոնիոյին, ես ես գլխարկ, 3 հատ պաբեդա, 3 հատ չէ էլի, մի քանի հատ ունեմ, 107 հատ քիլ եմ ընդհանուր արել, դուրս գանք, հեսա, պաբեդիներով ես առաջի տեղն եմ, հեսա, ու էտի լավա, պլատինա 2-ս եմ, ու 10-ը տայքա հավաք է, վի պասերն է 83 հատա։ Նավ ժողովուրդ, եթե ձեզ հետաքրքրեց իմ ակաունտը, ապա խնդրում եմ դնել լայքեր, որ դուրս գա մյուս ակաունտ վիդեոն։ Կհանդիպենք մյուս անգամ, stay tuned։